ընթացքում ես խոստացել եմ, որ պետք է դիտարկեմ քարտեզներ, դա մեր սիրելի աղջիկներին, կանանց մեկ ամսյակի հետ կապված այդ գեղեցիկ նվերներ։ Դե իհարկե, նաև մի մոռացեք, բաժանորդագրվեք մեր ալիքներին, YouTube-ին, սոցկայքերից ես ակտիվ եմ Facebook-ում և Instagram-ում։ Telegram-ում ալիք չունեմ, բայց այնտեղով լինում են պարբերաբար սթորիներ, որոնք նաև ակտուալ են։ Եթե այնտեղ էլ ակտիվ եք, ապա դուք կարող եք այնտեղից էլ տեղեկություն ստանալ։ Մնացած հարթակներում, սիրելիներս, ես չկամ, TikTok-ում չկամ, Odnoklassniki-ում չկամ, եթե այդպիսի էջեր կան, հստակ նշում եմ, դա ես չեմ։ Սիրելի հետևորդներ, սիրելի Մայա Անտոնյան, ամենաառաջինը դուք եք գրել ինձ, ձեր ծննդյան տվյալները, ամիսը, օրը, ժամն ու րոպեն, այդ իսկ պատճառով, այո, նույնիսկ նոյեմբերյան եք նշել, ձեր քարտեզն եմ փորձում դիտարկել։ Կարծում եմ, որ սիրելի Մայա, երեխայի հետ կապված խնդիր ունեք դուք, և ձեր այդ խնդիրը հնարավոր է լուծում ստանա 25-ից 26 թվականներին, այստեղ լուսինը կարիճում է, և որոշել եմ երկու կարևոր հարցի անդրադառնամ։ Բարձրացող հանգույցն է շատ կարևոր, մանավանդ այս խավարումները իրենք հանգույցների հետ են կապված։ Սիրելի Մայա, քո ծրագիրը այս կյանքում, որ պետք է ինքնուրույնություն ձեռք բերես, բայց այստեղ մենք տեսնում ենք, որ մոլորակները գտնվում են 12-րդ տանը, դա այդքան էլ հեշտ չէ։ Դու կախում ունես քո շրջապատից, անդադ կարծիքներն ես հարցնում, ամուսնուց ես կարծիք հարցնում, անդադ շրջապատից ես հարցնում, ինքնուրույնություն ձեռք բեր և փորձիր դու ինքդ կառավարել քո կյանքը, մանավանդ այստեղ Արև Յուպիտեր կա, ուղղակի այս դիրքավորմանը խանգարում են ինքնուրույնություն, բայց ոչ ազատություն, սիրելի Մայա։ Արև լուսին սիրուն դիրքեր ունենք, հուսանք, որ ձեր երազանքը կարող է կատարվել, եթե չունեք բնակարան, երեխա, ապա այդ խնդիրը հավանական է լուծվի մինչև 25-ի ամառվանից մինչև 26 թվականի կրկին հուլիս, օգոստոս ամիսները։ Անցնենք սա YouTube-յան հետևորդի տվյալները։ Հաջորդը, այս տվյալ անձնավորությունը իր տվյալները չէր գրել, բայց քանի որ նա իմ այսպես, ամենա լավագույն հետևորդներից էր, որը топовый поклонники, հենց այդպես էլ ասում են, ես փորձեցի իր երկու կարևոր փաստի վրա ուշադրություն դարձնել, քանի որ այստեղ մենք դիտարկում ենք, նրա համար կարևոր է աշխատանքը, մասնագիտական ձեռքբերումները, քանի որ հենց հանգույցներն էլ են այստեղ, բայց կոչվում է ռևերս, հակառակ դիրքով են կանգնած։ Ձեզ համար, սիրելի Սաթիկ, կարևոր է աշխատել այս կյանքում, ուշադրություն դարձնել ձեր առողջությանը։ Ես ըստ